Fortuna եթերում լրատվության ժամը, սամոլորակն է գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես Հանրապետությունում վրաերթերի վիճակագրությունը մտահոգիչ է, այսօր Վաչեմ Մատինյանը ճանապարհային ոստիկանության աշխատակցի է շրջել է Վանաձոր քաղաքում, ծանոթացել առկա խնդիրներին և հետևել, թե ինչ խախտումներ են անում հետիոտներն ու վարորդները։ Ինչ պետք է չանել, որպեսզի զերծ մնալ վատթարագույնից, պարզել է իմ գործընկերը։ Ճանապարհատրանսպորտային ոստիկանության տեսուչ Հրաչյա Գևորգյանը հորդորում է անցորդներին չվտանգել իրենց կյանքը և օգտվել հետիոտների համար նախատեսված անցումներից։ Հանրապետության խոշոր քաղաքներում այս խնդիրը արդիական է, երբ հետիոտները խախտելով ճանապարհատրանսպորտային կանոնները իրենց կյանքը վտանգելով ճանապարհը հատում են ոչ սահմանված վայրերում։ Հիմնականում խնդիրը նաև որ հետիոտները չեն օգտվում սահմանված վայրերից ճանապարհը հատելը։ Միշտ ընտրում են կարճ ճանապարհը։ Հետևանքները վրաերթ, խոչընդոտ տրանսպորտային միջոցներին, երթևեկության մյուս մասնակիցներին խոչընդոտելը։ Խախտումներ գրանցվում են ոչ միայն հետիոտների մոտ, այլ նաև վարորդների, վերջիններս տուգանվում են հետիոտներին համապատասխան վայրերում չզիջելու համար։ Ի տարբերություն վարորդների, հետիոտների խախտումներն ավելի շատ են։ Նրան չսահմանված վայրերում զիջելու արդյունքում գրանցվում են նաև վրաերթի դեպքեր։ Հետիոտները ոչ միայն խախտում են ճանապարհատրանսպորտային կանոնները, այլ նաև ճիշտ չեն օգտվում լուսացույցների ազդանշաններից։ Հիմնականում հետիոտները չեն օգտվում լուսացույցի ազդանշաններից, ինչը որ խնդիր է ստեղծում ճանապարհային երթևեկության մյուս մասնակիցների համար, տրանսպորտային միջոցների և հետիոտ հարաբերությունները։ Հետիոտների և ճանապարհային երթևեկության մյուս մասնակիցների կողմից ճանապարհային երթևեկության կանոնները խախտելը, ճանապարհային երթևեկության կարգավորման ազդանշաններին չենթարկվելը, ճանապարհային նշանների կամ ճանապարհային գծանշումների պահանջները խախտելը առաջացնում է տուգանքի նշանակում 3000 դրամի չափով։ Քաղաքացիներին կանգնացնում ենք, զգուշացնում ենք, որ ճանապարհը պետք է հատեն սահմանված վայրով, այսինքն հետիոտային անցումներով։ Եթե բացակայում են հետիոտային անցումները, ճանապարհը հատել այնպիսի վայրերով, որ անվտանգ լինի իրենց համար։ Վթարային իրավիճակներից և հատկապես հետիոտների կյանքի անվտանգությունից ելնելով ճանապարհային ոստիկանությունը հորդորում է և վարորդներին և հետիոտներին պահպանել ճանապարհատրանսպորտային կանոնները։ Հետիոտները պետք է երթևեկելի մասը հատեն հետիոտնային անցումով, իսկ դրանց բացակայության դեպքում խաշմերուկներում, մայթերի կամ կողմնակների ուղղությամբ։ Եթե տեսադաշտում բացակայում են հետիոտնային անցում կամ խաշմերուկ, բաժանարար գոտի կամ պատնեշ չունեցող ճանապարհները թույլատրվում է հատել երթևեկելի մասի եզրին ուղահայաց երկու կողմերից տեսանելի հատվածում։ Այն տեղերում, որտեղ երթևեկությունը կարգավորվում է, հետիոտները պետք է ղեկավարվեն կարգավորողի կամ հետիոտնային լուսացույցի, իսկ դրանց բացակայության դեպքում տրանսպորտային լուսացույցի ազդանշաններով։ Չկարգավորվող հետիոտնային անցումներով հետիոտները կարող են դուրս գալ երթևեկելի մաս միայն գնահատելով մոտեցող տրանսպորտային միջոցի արագությունն ու իրենց միջև եղած հեռավորությունը։ Ընթացիկ տարվային ամիսների ընթացքում լորիում հետիոտների մասնակցությամբ գրանցվել է 24 ճանապարհատրանսպորտային պատահար, որից երկուսը մահվան ելքով։ Ունենք դեպքեր, որ մեղավորությունը վարորդներինն է, ունենք դեպքեր, որ մեղավորությունը հետիոտներինն է, հետիոտների անզգուշությունն է։ Հաշվի առնելով բոլոր հանգամանքները, ճանապարհային ոստիկանությունը հորդորում է լինել զգոն, պահպանել ճանապարհատրանսպորտային կանոնները և ճանապարհները հատել միայն սահմանված վայրերում։ Վաչեմ Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այն զանգի թազաստիկ էր հետ է հիպրեք, ասա որդ է անտեիք դեն անորդի դուզգը, ամեն առաջին այս տղեն ատեն, որեմը սեզ միատ հրաշով երեմ ոյա իրա պար ավեսով, պան, ադեն չեմ պատմը ոտ է ներ կաղգցեք թոստկայելի։ Շարունակ մենք թողարկումը բարեկամներ, ոտներս կաղկցեցինք և ահա զանգի լորված ստիկերները պատրաստ են և իհարկե ով պետք է այն ներկայացնի, եթե ոչ Ֆորտունա լորու մարզային հեռուստաընկերությունը, մեր տաղավարում սիրով հյուրընկալել ենք Ռուզան Նապիլոսյանին, ով հանդիսանում է զանգի ընկերության PR պատասխանատուն, բարև ձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք, լավ եք, շատ լավ, շատ։ Փաստորեն այսօր հասարակության ենք ներկայացնում լորվա ստիկերները, որոնք համոզված եմ շատ մեծ հաջողություն են ունենալու, ինչպես գաղափարը եղավ, ինչ ճանապարհ անցավ և ուրենք հասել հիմա։ Նախ ասեմ, որ բոլորը շատ սպասում էին, թե երբ կլինեն լորվա բարբարոս ստիկերները, որովհետև մեր Facebook-յան էջում արդեն ակտիվությունը զգում էինք, գրում էին, ուր են, երբ կլինեն, որտեղ են։
Սկիզբը շատ հետաքրքիր էր, երբ մենք առհասարակ շփվում ենք մեր օգտատերերի հետ Facebook-ի միջոցով կամ թեկուզ զանգիում ենք համար ունենք, որտեղ մարդիկ մեզ գրում են իրենց կարծիքներն ու առաջարկությունները, ուստ սկսեց գաղափար այսպիսին, որ ինչու ստիկերների մեջ չկան հայերեն բարբարով արտահայտություններով ստիկերներ, ու սկսեցինք արդեն բարբարային ստիկերների շարք. Առաջինը ունեցան Արցախի ստիկերները, հետո Գյումրվա ու հետո Լոռվա ստիկերները, որը ամենամեծ արձագանքն ունի այս երեքի մեջ։ Facebook-ում հրապարակում դրեցինք, որ ահա սկսում ենք աշխատել Լոռվա ստիկերների ուղղությամբ, խնդրում եմ մեզ ուղարկեք ձեր առաջարկները, ու առաջարկների քանակը գերազանցեցին մեր բոլոր սպասումները։ 1200-ից ավել առաջարկներ ստացանք բառային արտահայտություններով, որոնք որ իսկապես շատ ծիծաղալու էին ու շատ հումորային ու շատ պրակտիկ օգտագործվող ու իսկապես կոլորիտային, այսինքն հենց արտահայտում էին հենց այն ամբողջ էմոցիոնալ համակարգը, որը որ Լորեցին ունի։ Այդ 1200 բարերի մեջից ֆիլտրել ու առանձնացնել, թե որոնք ենք մենք ներկայացնելու, իսկապես շատ բարդ աշխատանք էր, այսինքն բոլոր բարերն էլ ունեին իրանց հետաքրքրությունները, դե բնականաբար կային կրկնություններ ու ռեյտինգով առաջին տեղում էր դբալավը, որը հենց այդպես էլ անվանեցինք փաթեթի փաթեթը, ստիկերների փաթեթը, հա, ու առանձնացրեցինք ընդամենը 24-ը։ Բնականաբար կլինեն մարդիկ, ովքեր որ դժգոհ կլինեն, կասեն ինչի իրանց առաջարկները չկան մեջը, բայց սրանով դե չենք սահմանափակվի, որովհետև ընդամենը 24 բառով հնարավոր չի լորվա կոլորիտը ներկայացնել հանրությանը, բայց այն, որ լորեցիները իրենք են առաջարկներով հանդես եկել, այսինքն փաթեթ ամբողջությամբ ստեղծել են լորեցիները, ու վերջում անգամ ֆիլտրելուց հետո մենք մեր մտերիմների, ընկերների ու առհասարակ սենց մի փոքրիկ բան հավաքեցին, ժյուրիների կազմ, լորեցիներից կազմված, ովքեր որ քվեարկում էին, թե որ բառերը պետք է լինեն, ներառվեն կամ ոչ, ու բանավեճերը թեժ էին, մտածեք, բավականին թեժ, բայց արդյունքը արդեն տեսնում եք, հա, ունենք 24 ստիկերներ, որոնք ամենահաճախ օգտագործվող բառերն են ու բնականաբար մեր օգտատերերի առաջարկներն ու կարծիքներն են։ Շատ լավ, ես կարծում եմ, որ մեր զրույցը շատ հետաքրքիր է, բայց հեռուստադիտողները շատ են ուզում տեսնել այդ ստիկերները, հարգելի հեռուստադիտողներ, մեզ չեք մոռանում լսել, բայց նաև մեր էկրանի անկյունում արդեն կսկսեն հայտնվել ստիկերները, որոնց հետ կարող եք առաջին ծանոթությունն ունենալ։ Դուք անձամբ ո՞րն եք սիրում։ Իմ համար Զահլես Տարար ամենասիրելիներից մեկն է, ու Ադե Բրախին, որովհետև դրանք հիմնականում աշխատանքային ընթացքում առօրյախոսակցության մեջ ամենաշատն եմ օգտագործում, բայց ստիկերները դեռ նոր են, վստահ եմ դեռ լինելու են ինչ-որ իրավիճակներ, որոնց ընթացքում ես դեռ կհասցնեմ ավելի շատ սիրելի ստիկերներ ունենալ։ Շատ լավ, եւ ամբողջ հանրապետության պատմության մեջ, հա, եթե ուսումնասիրենք, Լոռվա բարբարը ամենա իսկապես սիրելիներից է, ամենահաջողվածներից է, ամենակախցերներից է, որ ամենակարևորն է, ինչու երրորդը։ Պրովոկացիոն հարց է, իրականում չունենք որոշակի համակարգված դասավորություն կամ ինչ-որ հերթականություն, որպես այդպեսին չկար, պարզապես պատահականության սկզբունքով սկսեցինք թողարկել ստիկերների փաթեթներ, ու հետագայում էլ հիմա, որ արդեն շարունակենք մնացածներ, էլի չունեն հերթականություններ, բայց դա համենայն դեպս ոչ մի որակական ազդեցություն չունի։ Շատ լավ, եւ Զանգին ունի շատ մեծ հաջողություն ամբողջ աշխարհում, եւ շատ կովելի է, որ այդ հաջողությունը զուգահեռ տեղական տեղի արժեքներին ամեն դեպքում մեծ ուշադրություն է դարձնում, հա, այս կերպ։ Այդ դրա մասին ուզում եմ խոսենք, հենց նախաձեռնությունը ի սկզբանե ում մեջ, ում մտահղացումներ ստիկերներին։ Ստիկերներին մեր օգտատերերին միշտ փորձում են գոհացնել, այսինքն նրանց տրամադրել այն, ինչ որ իրենց համար հետաքրքիր է, վերջի վերջո չատային իրականության մեջ շատ բառեր մենք օգտագործում ենք ոչ հայկական կոնտեքստով, չգիտեմ, ինչ-որ փոփոխության տեսքով, ու հայերեն արտահայտություններ առհասարակ չկան, ու այդտեղ բացը տեստելով որոշեցինք, որ ինչու՞ չլրացնենք այն, ինչի հնարավորությունը մենք ունենք, երբ որ հայալեզու ու շփման առավելությունները ընդգծելով բերենք նաև մեր բարբարները, մեր առօրյախոսակցական արտահայտությունները, ինչու անընդհատ ռուսական կամ այլալեզու արտահայտություններով շփվենք, ու այդտեղից արդեն սկսվեց բնականաբար հսկայական շարքը, այն բարերը սկսեցինք հավաքել, որոնք շատ են օգտագործում, ինչ որտեղ նաև տրենդային բարեր, որ ստիկերների փաթեթները ուսումնասիրեք, կան նաև մի քիչ պրովոկացիոն արտահայտություններով, որոնք ոչ բոլորը կարող են դրական վերաբերվել դրանց, բայց հայաֆիկացման այդ պրոցեսին որոշեցինք մի փոքր մեր ներդրում ունենք, երբ որ այդ պլատֆորման մեզ իրականում տրված էր, ու Զանգի գլոբալ հաջողությունները
քիչ-քիչ արդեն Հայաստանում հասանելի են դառնում մարդկանց այն ֆոնի վրա, որ մարդիկ արդեն իրանք են տեսնում տեխնոլոգիական առավելությունները։ Այսինքն, երբ որ մենք արտասահմանում ներկայացնում ենք Զանգին որպես միջազգային բրենդ ու ամբողջ աշխարհը օգտվում է Զանգի հավելվածից, այս պահին հայերը ունեն այդ հնարավորությունը ու ունեն ավելի մեծ ներդրումային հարթակով, քան միջազգային օգտատերերը, որտեղ որ մենք ունենք արդեն մեր user-ներին լսելու հնարավորություն ու իրանց տալիս ենք ինչ որ իրանք ուզում են։ Շատ լավ։ Եվ ինչպես գիտեք, դուք գտնվում եք Fortnalor-ում մարզային հեռուստաընկերությունում, որը չեմ վախենա ասել, որ մարզում ամենառեյտինգային, ամենասպասված հեռուստաընկերությունն է, եւ մենք նախնական խոսել ենք իհարկե այս մասին, բայց մենք փաստորեն տեղական սեփական արտադրության 20 հաղորդումների շրջանակներում ամեն օր ցույց ենք տալիս լորեցուն, լորեցու խնդիրները եւ այլն եւ այլն։ Եվ պատկերացրեք, որքան մարդ մեկը մյուսի հետ շփվելիս ասում է, որ Fortuna-յով դիտեք ես ինչ ռեպորտաժ, ես ինչ հաղորդում եւ այլն։ Վայրան, հետևաբար պաշտոնապես, հա, առաջարկը մեր, որ Fortuna sticker-ը արտադիր այդ ցանկում ավելան, հա։ Ինչու՞ չէ, սիրով, սիրով կքննարկենք այդ առաջարկը, եւ քանի որ մենք մի փաթեթով չենք սահմանափակվել Օրվա բարբարի դեպքում, բնականաբար մեծ սիրով։ Շատ լավ։ Եվ մեր հեռուստադիտողները համոզված եմ արդեն հասցրել են տեսնել ստիկերները Լորվա, հավանեցիք, ուրեմն ներբերնեք։ Եվ արդեն գալով Զանգին, Զանգի գլոբալ հաջողություններին, քանի որ շատերը չգիտեն առհասարակ ինչ է Զանգին, չնայած շատ շատերը գիտեն, բայց կան նաև մարդիկ, ովքեր չգիտեն, փոքրիկ տեղեկություն, ինչ է Զանգին եւ ինչ հաջողություններ ունի աշխարհում։ Հնարավոր է սա։ Զանգին հեռահաղորդակցության տելեկոմունիկացիոն ոլորտի հեռահաղորդակցության պլատֆորմա է, համակարգ է, որը հնարավորություն է տալիս մարդկանց ավելի արագ շփվել, կլինի դա տեսազանգերի, տեքստային հաղորդակցությունների, վիդեոզանգերի միջոցով, ու ընկերությունը հիմնադրվել է դեռ 2009 թվականից, բայց 2015 թվականից արդեն ներկայանում է Զանգի բրենդով, մեսենջերով։ Մեսենջերը դա Զանգի ընդհանրը գագաթն է, այսպերգի գագաթն է, որտեղ այս պահին Զանգին գլոբալ առաջատար է B2B շուկայում, հանդիսանալով որպես բարձր տեխնոլոգիական լուծումներով ընկերություն, որ 12 երկրների հետ ենք համագործակցում, ու վերջերս Դուբայի GTEX ցուցահանդեսին էինք ներկայանում մեր առանձին product-ով արդեն, ու այս պահին մեր թիմը Capacity Europe այս expo-ի շրջանակներում ներկայացնում են Զանգի product-ը, ինչի՞ չէ նաև Հայաստանը։ Մարտին Բարսելոնայի էքսպոյում ենք, այսինքն այսպես Հայաստանը ներկայացնելով տարբեր ոլորտներում, միջազգային հարթակներում, որպես բարձր տեխնոլոգիական լուծումներ առաջարկող ընկերություն, Զանգին քիչ-քիչ գրավում է աշխարհը, եւ դա սադր սկիզբն է, դեռ հաջողություններ շատ կունենանք։ Շատ լավ, ունեք ավելացնելու որևէ բան։ Շնորհակալ եմ շատ։ Մենք ենք շնորհակալ, հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, խոսում էինք Զանգի մասին, այժմ փոքրիկ նաև տեսանյութ ենք դիտելու այդ մասին, ես հիշեցնեմ նաև, որ իմ զրուցակիցը Ռուզաննա Փիլոսյանն էր, ով հանդիսանում է Զանգի ընկերության PR պատասխանատուն, փոքրիկ Զանգի մասին փոքրիկ տեսանյութից հետո առաջարկում եմ տեղափոխվել Դեբետ համայնք, որտեղ կառուցվում է Smart կենտրոն։ Անահիտ Կարապետյանն է եղել այնտեղ եւ ծանոթացել շինարարական աշխատանքների ընթացքին։ Ադույն ճանաչում ես։ Ինժեներիա, ռոբոտիկա, տեսողական արվեստ, երաժշտություն, աղբի վերամշակում, վերականգնվող էներգետիկա, օրգանական գյուղատնտեսություն, ռեսուրսների զարգացում, առողջություն, առողջապահական կրթություն, ֆիթնես, նույնիսկ կառավարում եւ կազմակերպչական գործ ու ֆինանսներ, նաեւ սոցիալական պատասխանատվություն, կարիերայի զարգացում ու ելի շատ ուղություններ, կամ պարզապես գերազանցության կենտրոն։ Հենց այստեղ Դեպետի Կիրճում Լորու մարզի անմիջական կարիքներն ու ռեսուրսները ծրագրի գործարկման հիմքում են։ Տեխնոլոգիական վերապատրաստումն ու գործիքներն ակնթարթային կամուրջ են դառնում աշխարհի եւ Հայաստանի մեկուսացած գյուղերի միջև։
Հայաստանը մեծապես շահում է սրանից, քանի որ Սմարթը ներդրվում է ամբողջ երկրում։ Այսինքն նկատում եք, որ Սմարթում ունենք գաղափարական հիմնասիրներ։ Սմարթ համայնքների միջև հաղորդակցությունն ու կապը զարգացում են ապահովում գիտելիքի փոխանակման և համագործակցության միջոցով։ Սմարթի ներդրումը խթանում է տնտեսյան զարգացումն ու բարելավում բնակության կենսապայմանները։ Հանրապետության լրատվական դաշտը Սմարթի կենտրոնում ծանոթանում է Հանրապետության եզակի և առաջինը Լոռիում կառուցվող գերազանցության կենտրոնի հնարավորություններին։ Լուսինեն ու Լիլիթը կես կատակ, կես լուրջ շինարարներից լավ են տիրապետում աշխատանքի ընթացքին, հողալցումից մինչև կոսմետիկ ընթացք անգիր գիտեն, անհամբեր են սպասում են բացմանը։ Կենտրոն այցելող ուշին աշխատանքների ընթացքին հետևող հյուրերին էլ իրենք են նաև ծանոթացնում, ինչ են արել այստեղ ու երբ կբացվի մարզի սպիտակ տունը։ Իհարկե սպասում եմ, և այդ սպասելիքները ինձ առիթ են տալիս, որ հետևեմ կառուցմանը, և քանի որ ես գտնվում եմ հենց Տեպետում, ինձ միշտ հետաքրքրում է դպրոցի կառուցման ընթացքը, սպասում եմ և հաճախում այստեղ, ծանոթանում եմ, նաև հետաքրքրվում եմ, թե երբ հիմնականում պատրաստ կլինի և կբացվի դպրոցը։ Welcome of Smart Center. Հաճախել եմ անգլենի խմբակի, Access-ին Տեպետ, զարգացել եմ անգլենի իմացությունները ու հուսով եմ, որ այս Smart կենտրոնը, որ կառուցվում է, կգամ ստեղ, ավելի կխորացնեմ անգլեն գիտելիքները ու կդառնամ ստեղի ուսանող կամ չգիտեմ, միգուցե հաջողվի նաև դասադու կամ դեն շոն բան։ Ուրախ եմ, որ այս Smart Center-ը կառուցվում է մեր գյուղի մոտ, այսինքն մենք հաստատ տրանսպորտի խնդիր չենք ունենա գնալ գալու։ Շատ ուրախ կլնենք, որ ես ու Լուսինեն միասին կգանք, կգնանք, հավես կանցնի շատ։ Ճարտարապետը Փոլ Կալուստյանն է, ով յուրահատուկ ճարտարապետական լուծումը Smart-ի ճարտարապետական հորինվածքն ու գաղափարին փոխկապակցված է, որը նաև ամրապնդում է բնության հետ կապը։ Կարևորագույն քայլը պատկանում է հիմնադրամի ղեկավարին Գարո Արմենին, ով ուղղակի տեսնելով այս բնությունը, տեղանքը սիրարվեց և հաշվի առնելով համայնքների դասավորվածությունը և հասանելիությունը հավասարապես բոլոր համայնքներին այս տեղանքի, որոշվեց, որպեսզի Տեպետ գյուղում կառուցվի Smart կենտրոնը։ Smart-ը գործիքների ու գերժամանակակից միջավայր տրամադրելու նպատակ ունի, համայնքներին էլ խրախուսում է գործի դնել իրենց ողջ ներուժը։ Գյուղի մարտահրավերների լուծումը կարող է նաև գաղափարական համագործակցության ու համապատասխան վերապատրաստումների ու նորական լուծումների խնդիրներ առաջ քաշել։ Հայաստանի մանուկների հիմնադրամի և Լոռու մարզի սերտ համագործակցության արդյունքում մարզում իրականացրած աշխատանքների ամբողջական հիմքն է նաև այս կենտրոնը, որի բացումը ստարերի հետևում չէ։ Նախատեսվում է մայիս ամսին վերջնականապես բացանել դռները արդեն շահագործման նպատակով, իսկ ոչ պաշտոնական բացումը արդեն վերջնական տեսքին ավարտին կհասցվեն աշխատանքները նոյեմբեր ամսվա վերջում։ Այն գալու է սպասարկելու տարածաշրջանի ամբողջ բնակչությանը, ապագայում նման կենտրոնների կառուցում ենթադրում է ամբողջ Հայաստանով մեկ։ Սա առաջին հերթին իր տեսակով հակաուրբանիզացիոն ամենամեծ պրոյեկտն է Հայաստանի պատմության ընթացքում, որովհետև նպատակ ունի 21-րդ դարի տեխնոլոգիաները, հնարավորությունները հասանելի դարձնելու առաջին հերթին գյուղական բնակչությանը, այսինքն գյուղերից մարդկանց կտրելու և կենտրոնացնելու քաղաքներում դրա փոխարեն անցում է կատարվում ծառայությունները հասանելի դարձնելուն գյուղական միջավայրի բնակչությանը։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը ևս մեծ ոգևորությամբ է սպասում Smart-ի բացմանը, Smart մարզում Smart գաղափարների կոչման համար իր ուրույն ու կարևոր դերն է ունենալու նաև Տեպետի Smart կենտրոնը։ Իրոք մեր մարզը ունի բոլոր այն հեռանկարները, որ մենք տեսնում ենք տեղեկատվական ոլորտում զարգացման առումով, ես համոզված եմ, որ դա նոր խթան է հանդիսանալու էլ ավելի արագ տեմպերով զարգացնել տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը։ Շատ կարևոր է, որովհետև մենք այդտեղ մասնագետներ ենք պատրաստելու, մենք կադրեր ենք պատրաստելու։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում ոչ միայն մեր մարզում, այլ Հայաստանի Հանրապետությունում անկեղծ ասած գյուղական համայնքները դուրս են մնացել այդ պրոցեսներից և եզակի երեխաներ, որ կարող են իրենց ուսումը շարունակել կոնկրետ այդ ոլորտում, քաղաքները մի փոքր ավելի շահեկան վիճակում են և հենց դսեղ դեպետ այդ Խաշմերուկում կառուցվող Smart կենտրոնը տալու է հնարավորություն ոչ միայն մեր մարզի, այլ Հայաստանի Հանրապետության բոլոր գյուղական համայնքների համար, ինքը կտա հնարավորություն, որպեսզի մեր երեխաները ավելի մոտիկից ծանոթանան այն գաղափարին, ինչը մենք մի քանի տարի առաջ խոսեցինք և հիմա արդեն ավարտին ենք հասցնում։
ես համոզված եմ, որ սա smart գաղափարի ընթացքն է ընդամենը, ավարտը չէ, որովհետև մենք այս առումով դեռ շատ-շատ անելիքներ ունենք։ Այսպիսով Հայաստանի Մանուկներ հիմնադրամի Smart գաղափարը ոչ միայն հյուրերին Հայաստանից ու արտերկրից կբերի այստեղ, կգրավի, գլխավորապես նաև տեղաբնակների համար կարևոր դեր կխաղա Smart հնարավորություններին ավելի մոտ լինելու և իրենց մարզից ու համայնքից չհեռանալու հնարավորություն կտա այն հասցեից, որը լորվա սրտում է դսեղի ու դպետի կիրճում։ Գերազանցության կամ պիտակ Smart կենտրոնը լուսավոր հնարավորությունների ուղեցույցով տարեսկզբից կանցնի խելացի գաղափարների իրագործմանը։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, դպետ։ Այսքանն էին նախատեսել այս թողարկման համար, սպասվող եղանակի մասին տեղեկություններ վարկյաններ անց կներկայացնի Անի Անդրեասյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն։Եղանակի տեսության աջակիցն է Eva Dent, ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում աշունը շարունակում է ուրախացնելի ջերմությամբ։ Հոկտեմբերի 25-ից 27-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ 28-ին օրվա երկրորդ կեսին և 29-ի գիշերը շրջաների զգալի մասում սպասվում է անձրև և ամպրոպ։ Քամին հարավարևմտյան 3-ից 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 26-ին կբարձրանա 1-ից 2 աստիճանով, սակայն 27-ից 29-ը կնվազի 3-ից 4 աստիճանով։ Եղանակը լոռու մարզում կլինի արևային և պայծառ, միաժամանակ գրանցելով աշնան համար բարձր ջերմաստիճան, առավելագույնը 24 աստիճան։ Դաշիրում կանխատեսվում է 4-ից մինչև 19 աստիճան տաքություն։ Ալավերդիում սպասվում է գիշերը 7, ցերեկը 19 աստիճան տաքություն։ Սպիտակում կգրանցվի 4-ից մինչև 21 աստիճան։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 4, ցերեկը 20 աստիճան։ Վանաձորում հոկտեմբերի 25-ին կգրանցվի 7-ից մինչև 24 աստիճան տաքություն։ Երևանում կանխատեսվում է 5-ից մինչև 22 աստիճան տաքություն և արևային եղանակ։ NASA-ն և Google-ը ևս մեկ անգամ համագործակցել են, ներգրավելով վիրտուալ իրականությունը, որպեսզի բոլոր ցանկացողները կարողանան զբոսնել կարմիր մոլորակի վրա առանց տանից դուրս գալու։ Նոր ծրագիրը, որի անունն է հասանելի Մարս, օգտագործում է թարմ նկարներ մարսագնաց ռոբոտից, ինչպես նաև հնարավորություն է տալիս այցելել ռոբոտի երթուղիով և իմանալ ավելին մոլորակի մասին։ Հատկանշական է, որ ծրագիրը ոչ միայն հետաքրքիր է հասարակության համար, այլ նաև օգտակար է գիտական առումով։ Գնալով այլ մոլորակներն ու նրանց կյանքը հասանելի ու շոշափելի են դառնում։ Այսօր այսքանը, ցտեսություն։